աշխարհ եմ եկել մարդկանց օգտակար լինելու համար, ասում է հայ պարուհի բալետի արտիստ, ՀՀ վաստակավոր արտիստ Աննա Ռաշիդի Կարապետյանը, կարոտով հիշելով այն ժամանակները, երբ արվեստագետների մտերմությունը վարակիչ եւ համախմբող էր, անպակաս էին գաղափարական զրույցները, իսկ ինքը նրանց խոսքի մեջ տականում գնդիրն էր։ Սիրված դերասան Արթուր Հակոբյանը հաղորդաշարի այս թողարկման հյուրն է, որը պատմել է թատրոնն անսահման սիրելու, միևնույն ժամանակ հիասթափությունների, ընտանիքի եւ արդեն իր թողած գենոֆոնդի մասին։ Բարև ձեզ, սիրելի հեռուստադիտող, այսօրվա մեր ելակետի հյուրն է մեզ շատ սիրելի, մեզ ծանոթ, հրաշալի դերասան, հիմա դուք ինքներդ կհամոզվեք, հումորի մեծ վարպետ Արթուր Հակոբյանը։ Բարև ձեզ, Արթուր ջան։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալ եմ, առողջ եղեք։ Ապրեք։ Շնորհակալ եմ, որ հումորով չընդունեցիք իմ հրավերը եւ այս պահին այստեղ եք գտնվում։ Արթուր ջան, մի փոքր նախաբանով ուզում եմ ձեզ պատմել եւ բացատրել մեր հաղորդման բուն իմաստը։ Ուզես թե չուզես, այդ գենետիկ արմատները, երբ լինում են քո մեջ, դու ունենում ես այն, ինչ ունենում ես։ Մի օր մի տեղից այն իր ծաղկուն, ուրեմն, ուժն է տալիս քո մեջ։ Քանի որ ես ինքս գենետիկ ուժ եմ ունեցել, գիտեք, ես ծնողներս պատմում եմ, որ ես դեռ 3 տարեկանից այդ ուժը ունեցել եմ, նրանք դա տեսել են, պարել եմ, ստեղծագործել եմ, փորձել եմ ինչ-որ բաներ իմ փոքր տարիքում բեմադրել եւ այլն, բայց եղբայրս, գիտեք, բացարձակ չէր սիրում պարարվեստը։ Անգամ ատում էր այն պահը, երբ որ իմ ծնողները ուզում էին հաղորդում էր լինում եւ այլն, փախչում էր, մտնում էր միտեղ, որպեսզի չունենաս մեզ հետ շփում։ Բայց պատկերացեք, գենետիկ ուժը այնքան մեծ էր, երբ նա բավականին մեծ էր տարիքով եւ արդեն պարարվեստով զբաղվելու համար այն շատ ուշ էր, 14 տարեկանում, մեկ օր ասաց, ես ուզում եմ պարել, ինձ տարեք դպրոց, ես ուզում եմ պարել։ Դարանք հայկական պարի դպրոց։ Ասեցին, թող երեխան ինչ-որ ազգայինով զբաղվի։ Ընդամենը 6 ամիս հետո ժողովրդական արտիստուհի Տերեզա Գրիգորյան հրավիրեց եւ ասաց, «Ես երեխան բացառիկ տվյալներ ունի, փոխելու ենք բալետի բաժին»։ Այնուհետև Շվեցարիա, այնուհետև Ամերիկայի Միացյալ Նահանգներ եւ այսօր հասավ Ֆիլադելֆիայի բալետի դպրոցի տնօրեն։ Պատկերացրեք, որքան չէր կամենում երեխան, բայց այդ գենետիկ ուժը այնքան մեծ էր նրա մեջ, որ ոչ մեկ ոչինչ անել չկարողացավ։ Այն միտեղ իր ծաղկուն վերջնակետն ունեցավ։ Հիմա անցնեմ ձեզ։ Դուք գենետիկորեն ծնողներից, պապերից եկած ունեցել եք այդպիսի արմատներ, օրինակ արտիստին վայել, հումորով լեցուն, թե հենց հիմնականում ձեզնից է սկսել այն ուժն ու արմատը եւ ծիլ է տվել ձեր զավակների մեջ։ Չէ, ես չեմ ունեցել դերասան ծնողներ, դերասանուհի, բայց հայրս, հորեղբայրներս, երբ որ հավաքվում էին մի տեղ, մի խնջույքի կամ մի բանի, ես հիմա եմ դա հասկանում, ընդունում, թե դա կինո էր, դա պետք էր տեսնել, թե այդ ինչ հումոր էր, թե այդ ինչ հումորներ էին անում մեկը մեկի վրա, ու այն ժամանակ փոքր էի, գուցե եմ նեղվում էի, որ իրանք խմել են կամ չգիտեմ ինչ, բայց հիմա հասկանում եմ, որ դա մի արվեստ էր կոնկրետ։ Այո։ Կոնկրետ արվեստ էր, չնկարված, չգրված սցենարով, իմպրովիզացիայի թատրոն էր դա, դա չէր կարող իմ վրա ազդեցություն չունենալ, չանդրադառնալ իմ վրա, բայց հայրս զարմանալիորեն բացարձակ չէր ուզում, որ ես դերասան դառնամ, հիմա չեմ ուզում դրա մասին ծավալվեմ, որովհետև շատ տեղեր այդ մասին ես խոսնեմ, չեմ ուզում երկար նորից նույնպես, չէր ուզում մարդը, որ ես դառնամ դերասան։ Ով էր մասնագիտությամբ? Հայրս մասնագիտությամբ արհեստավոր էր, եւ եթե սապտի նայեն Միացյալ Նահանգներում, պատկլուճը հասկանում են, ստեղ ընդեղ չեն հասկանում, այսինքն ֆունդամենտից մինչև առաստաղ փագել, մինչև դուռը փագելը, ինքը այդ ամեն ինչի մասնագետն էր, ասենք մի գործի մասնագետ չէր, ես դրա վրա էլ եմ հիմա շշվում։ Բայց դա էլ է արվեստ, փաստորեն արհեստից ծաղկուն կերպով դառնում է մի արվեստի գործ, այսինքն դա լինի բնակարան, դա լինի մեծ շինություն կառույց, դա էլ է արվեստ։ Եվ անում էր, ոչ թե հայրս է դրա համար եմ ասում,
anume կատարյալ ձևով եւ ամեն անգամ ասում էր եթե քո տունը լինի ուրիշ ձև սարքեն դու ինչ կմտածես այդ մարդու մասին ուրիշ ձևեր ինքը ասում է դա չեմ կարող իմ ասել ասում են չես ուզում որ քեզ դենց հիշեն ինձ դենց հիշեն դրա համար պետք է անես կատարյալ ոնց որ քո տանը ասանում ա կատարյալ դե անես իսկ մայրիկը Մամաս աշխատում էր թատրոնում, հերթապահեր դահլիճում ինքը դերասանուհի էր, բնականաբար, այս թատրոնում էր աշխատում ու համարյա բոլոր երեխեքը, ովքեր որ հետո ինչ-որ բանի հասել են, սկսվել է 3-4 տարեկաններից, ես էլ եմ մամայիս ասել, որ ես պիտի դերասան դառնամ, իրեն այդ մամաս էր հետո պատմում 3-4 տարեկան ավտոտնակում ինչ-որ վարակույր կապել, հայատ երեխեքով ներկայացում, բոլորի մոտ համարյա նույն ձևը զգացողությունները եղել են։ Մամաս աշխատում էր դահլիճում եւ ես փորձի էի թատրոնում, սա ուզում եմ պատմել։ Նա չի է, ես եթե այդ մասնագետն ես, դա չկա այդ մարդը, որ ամաչես, ինչի՞ պիտի ամաչես, դա քո գործն է, անում ես։ Այո։ Այդ օրը թատրոնում մամաս էր հերթապա փորձերին։ Ես կարծեմ Նիկոլայ Երվանդիշն էր, Ծադուրյանը, կարծեմ, եթե ճիշտ եմ հիշում, ասեց, ի՞նչ է, այս ո՞նց ես փորձում։ Ասի Նիկոլայ Երվանդիշ, ասի մամայիս ասեք, թող դուրս գա դահլիճից, որտեղ ես ամաչում եմ։ Շուրեկավ ասեց, այ քնի գո կրակ չենք ընկեք ու ծերը, դուրս եկեք դահլիճից խեժմերս ասեց արմածած բանով։ Այո, եղել է, որ ասենք մամայիս ամաչում էի։ Ոչ թե ամաչում էի, ուրիշ ձև չեմ կարող մեկնաբանել։ Ինչ զգացողություն էր, որ ասենք կարող եմ ամաս չհավանի։ Այո, ամենակարևոր եւ ամենաուժեղ քննադատները, այո, եթե զավակներին ճիշտ են դասել։ Ու իրավունք ունի ամեն ինչ ասելու, այնպես չի խղճակի զգացի։ Այո, ասի մի չէ, որ ավելի լավ է լինի։ Այտենց քննադատ Կարինեն է, Վարդանս է, Քնարիկս, հիմա երևի Հարսիկս։ Եթե թորս կլնի ամենամեծ քննադատը իսկապես մոր ուժը մեծ է զավակների ազդեցությունը մեծ է զավակների վրա եւ հիշում եմ տարիներ առաջ երբ բախտ ունեցա վարպետ Սոս Սարգսյանի հետ մեկտեղ աշխատել որոշ ներկայացումների վրա երբ ինձ համար ես շատ փոքր էի բայց ինձ համար առաջին անգամ շատ զարմանալի էր երբ մյուս օրը ներկայացումներ ուրեմն նախապես որ հանձնում ենք ներկայացումը կարծես թե հանձնաժողով եւ այլն սպասում էի որ ինչ որ մեծ ընդերասաններ հրավիրած պետք է լիներ այսպես երկար սպասումից հետո տեսա Սոս Արտաշեսվիչը հրավիրեց ուրեմն ձայնային ռեժիսորին այդ թատրոնի այնուհետև դռնապահներին ովքեր որ պահակակետում էին աշխատում բոլորը նստած էին իսկ ես այսպես նայում էի չհասկանալով ասաց աղջիկ ջան այդպես կլորված աչքերով նայե այտենց որ ես մինա իսոս որ խոսում էր այսպես ասում էր նրանք ամենաճիշտ քննադատներն են ամենաճիշտ հանդիսատեսներն են եթե չհավանեցին այս ներկայացումը այլևս վաղվանից չի գնալու իմա որտեվ այնքան են տեսել այնքան են լսել եւ որպես անկեղծ ժողովուրդ նրանք երբեք չեն սխալվում հիմա եկեք խոսենք այն անկեղծությունից դերասանի անկեղծությունից որը պետք է ունենա բեմում։ Այդ դուք տեսնում եք, շատ ունենք դերասաններ, կա անկեղծ ուժ, կա մի քիչ կեղծը գրոտեսկի մեջ չափազանցացված, կան շատ ավելի զսպվածներ։ Ինչպես եք պատկերացնում, որ դերասանը պետք է իր ճանապարհը կերտի բեմում տեսնում։ Կերտությունը անշուշտ ունի նշանակություն, պարտադիր ունի, բայց ըստ տեսակ մի բան կարող եմ ասել։ Ես ունեմ ընկերներ, որ չեն ստացել դերասանական կրթություն, այս բավականին տաղանդավոր մարդիկ են եւ դա ես համարում եմ որ բարձրիալից է ընդհանրապես իմ կարծիքով արվեստի արվեստագետի երաժշտի նկարիչի դերասանի քանդակագործի մի խոսքով արվեստի մարդու գործը դա աստծու հետ է կապված եթե մատը դրել է ձեռքը դրել է գլխիդ կլինի Եթե ոչ, ինչքան ուզում ես սովորի, ինչքան ուզում ես ավարտ, չկա նման բան։
գոնե դերասանների աշխատանքը, մենակ իրանցից չի կախված, ես նկարիչ չեմ, որ վերցնեմ կտավը, իմ ներկերը, իմ մտքի թռիչքը, թե ինչ կարողանամ, երաժիշտ չեմ, որ նստեմ, մի պատմություն ասեմ, իրականում եղել է Արմեն Փարիսիչի Չիգարխանյանն ու Բաբաջանյանը իրար կողք նստած, Բաբաջանյանը ասել է, Արմեն, դու ո՞նց ես մտնում կերպարի մեջ, էլի, Արմեն ասել է, դե ձմեռը հեշտ է, այդ շուտ մտնում եմ, ամառը շոկ է, մի քիչ դժվար եմ այդ կերպարի մեջ մտնում, հումոր է արել բնականաբար Արմեն Փարիսիչը, հետո Արմենը այդ կլոր ասում, ոնց որ դուք եք կլոր աչքերով ասել է, դու ո՞նց ես գրում այդ երաժշտությունը, Արոն ասել է, առաս լիշու է, լսում է, լսում է, այսինքն թե երաժիշտը ինքը լսում է, ինքը անում է, նկարիչը, բայց դերասանինը մի քիչ ուրիշ տեսակ է, դերասանինը դուք պիտի ինձ հրավիրեք, դուք ռեժիսորն եք, սցենարիստ պետք է գրի, դուք պիտի կանչեք, պիտի նստենք, սեղանի շուրջ ամիսներով փորձենք, վիճենք, ստեղծագործական վեճի մասին է խոսքը, ես այսպես եմ տեսնում, ռեժիսորը լրիվ ուրիշ ձև է տեսնում, բացատրենք, հասնենք մի կետի, այսինքն թե դու մենակ չես, որ որոշես ինչ, ուրիշ բան, եթե մոնո ներկայացում է, դու ես ու գլուխը ինչ ուզում ես, հարա, լավ է վատ է, դրա մեղավորը կամ, եթե առավելություններ կա, քոնն է, բայց Աստծո կամը կնեց է ստացվել, որ և կինոն, և հեռուստատեսությունը, և առավել ևս թատրոնը, բեմը, երկխոսության մեջ, այո, դա մենակ չես, դու ետ է, դա տրիո է, մեծ անսամբլ է, որ պիտի կարողանաս դրա մեջ լողալ, դրա համար ես մի քիչ դժվարանում եմ ասել, թե դերասանը ոնց պիտի մի անգամից թափով, այդ թափով մտնել, կեսից ինչ-որ երևալ, չգիտեմ ինչ, այդ ամեն ինչ ես կապել եմ Աստծու հետ կապված, տված շնորհքը, բայց մնացած հատվածը դա բախտի բան է, հավատացեք խոսքիս, դա բախտի բան է, ես ինձ հանում եմ, ես չկամ այդ արվեստում, ստեղ կան լիկը դերասան տղեկ աղջիկներ, հավատացեք, ոչ մի բանով հոլիվուդյան, ոչ մի աստղի իրանք չեն զիջում, պարզապես ինքը ծնվել է ստեղ, այն մարդը ընդեղ անուններ չտան, որ մեկը նեղվի կամ ընդեղից ասեն, յո, մեր պես էլ դերասանքա, որ ջուր չես կարող լցել ձեռներին դու, պարզապես դու ընդեղ ես ծնվել, այդ էլ արդեն բախտի բան է, ես տենց եմ մտածում, դա կարևոր բան է, ճակատագիրը շատ կարևոր բան է, ինչ ուզում ես արա, եթե չի ստացվում, ես երկար ժամանակ չէի հավատում այդ սև գիծ են ասում, ընկել է սև չորնի պալասայի մեջ ես ընկել, յա, այդ չի պրծնում այդ չորնի պալասը, այդ ներկայացում կար, ասում են ծախորդ օրը ձմռան նման կուկան ու կերտան, որ դերասաններից, յա, Եգան բան չի չեն կնում։ Նայք տեսեք, ձեզ միշտ տեսել ենք հումորային հետաքրքիր ներկայացումների ձուտների մեջ, որ դուք իսկապես ուրախություն եք պատճառել մեր ժողովրդին և պատճառում եք, և իսկապես այդ ուրախությունը մեզ այսօր շատ անհրաժեշտ է։ Հիմա հարցս այսպիսին է, դուք սիրում եք խաղալ դրամատիկ դերեր, խաղացել եք և որոնք են եղել, թե ընդհանրապես դուք այնպես ուրախ մարդ եք, այնպես ուրախ, որ դուք ուղղակի չեք ուզում ձեր կենս ուրախությունից դուրս գալ, թե ուղղակի ձեզ չեն առաջարկել, խնդրեմ մի քիչ ընդլայնվեք։ Ես լավ մարդ եմ, ես տխուր մարդ եմ, ես լավ հումոր եմ հասկանում, բայց դա ամենացավոտ տեղերից մեկն է, ես չեմ լսել կոմեդիայի ժանրի դերասանի, որ չուզենար դրամատիկ դեր խաղալ ու հաստատ կխաղային ու շատ ավելի լավ, ես էլ մեկը իրանցից, որ ես տրագիկոմեդիայի կողմնակից եմ, եղել է մի երկու դեր, իսկ 60 տարվա մեջ, այսինքն 60 տարեկան եմ, ասենք լավ մի 35 տարվա մեջ երկու դերը բավականին չնչին, ոչինչ չասող բան է, կա ես տեսակ մի դա թերություն ասեմ, դա ասեմ, որ ժամանակների պահանջ ասեմ, թե չգիտեմ ինչ, ռեժիսորների գլխի տակ չտնելու բան ասեմ, տեսել են Արթուրին Հակոբյան կոմեդիայի մեջ, լավ է,
Mi-a dat comedia negară în exterior. Voci mega ceasez, mi-a dat uriș pe anii meci, porțeng. Vor fi te finara vor evoluzele și ce zav, hectara, arțioc niciu că mă cam din Hoscov. Voci mega ciuzeț, porțel, teste, lipse, uriș, teste. Este inț hangarume, este inț caicaiume. Ies asem, Ivan, vor ima arte, vor arte în șat ușe, im hamar. Ես իմ համար եմ ասում, շատ ուշ եմ հասկացել, որ չեղավ, չեն ուզում, չեն, թող չուզեն, չասեմ չհանդամը ուզեն, չուզեն, թող չուզեն, արժի որ ես դրա համար քայքայում եմ, չէ, արժի որ ես դրա համար իմ առողջությունը քայքայում, ոչ. Բացարձակ, ինչու եմ ուզում ասել, որտեվ դուք արդեն կայացել եք և ճանաչված եք այսօր նաև ձեր բոլոր հումորների մեջ և շատ նաև խորի մաստ, իմաստավորված են նաև ձեր խոսքերը։ Ինչու այս հարցը տվեցի ձեզ, որովհետև ես առաջին անգամ, երբ Լալա Մնացականյանին, գիտեք, նա նույնպես ինչպես կատակերգակ է և նաև բախտ եմ ունեցել սովորել նրա մոտ, իմ բեմական խոսքի դասախոսն է եղել, միշտ ես էլ եմ մտածում, որ նա կատակերգու է կարծես թե, բայց երբ որ ես տեսա նրա մայրը ներկայացումը, ես ամբողջ ներկայացման ընթացքում լալիս էի և լալիս էին բոլորը, և երբ ես հետ կուլիսի հետև գնացի նրան տեսնելու, ուղղակիորեն չէր կարողանում խոսել որևիցե մեկի հետ, որովհետև կերպարից դուրս չէր եկել, և ինքն էլ նույնն էր ասում, որ իսկապես շատ կուզեի, որ այսպիսի ներկայացումներ շատ լինեն, որով մարդը կկարողանա լիարժեք դրսևորվել որպես դերասան։ Ես հույս ունեմ, որ դուք շատ երիտասարդ տարիքում եք և դեռ առաջարկներ կունենաք, իսկ ինձ նաև հետաքրքրում է, այ ասում եք սցենարիստներ, ռեժիսորներ, հատուկ մարդիկ կան, որ գրում են, թե դուք ինքներդ շատ անգամ լինում են, որ մարդիկ իրենք են գրում իրենց սցենարը, իրենց պատմությունը, թե ունեք։ Համոք նասուն ենց է ստացվել, որ ես այդ մեր մանրապատումները, բաները, որ խաղում ենք ես և իմ շատ տաղանդավոր ընկերուհին, Մարգարիտան Խաչատրյան, դրանք գրում եմ ես, և արդեն մոտավորապես 15 տարուց ավել եմ ենք խաղում ենք, ոչ թե այդ նույն ներկայացումը, ես չեմ թողնում, որ շատ հնանա այդ ներկայացումը, որովհետև երբ որ դահլիճում արդեն գիտեն, դու ինչ պետք է ասես, դա արդեն հետաքրքիր չի։ Ամեն անգամ ինքը ինձ ասում է, մարդիկ տասնամյակներով խաղում են, ասում եմ, խաղում են, ես այդպես չեմ ուզում, ինքը պետք է իմանա հաջորդ բառս ինչ է։ Դրա համար ես անընդհատ փորձում եմ գրել, և խարդ տիրոջը հլել նենց չի եղել, որ շատ դժգոլ լինեն մարդիկ, չի եղել դենց դեպք, երթվում եմ, որ շատ դժգոլ լինեն, կամ ընդհանրապես դժգոլ լինեն։Մենք աշխատում ենք անել մի բան, որ ժողովրդի հոգուն է մոտ, սրդին է մոտ, և երբեք ես չեմ անում մի բան, որ ոչ թե ասում եմ, թե սխալ է, այդ քաղաքական բաները ես չեմ անում, ոչ թե չեմ կարողանում, չեմ, եթե նստած մարդը գիտի դա, ես էլ որպես ինչ եմ, որից բեմից ասում, նույնի կրկնություն, ինչ եմ անում, ինչ փոխվավ իր մոտ, այն որ ես բեմից ասի, ինքը գիտեր էլի։ Ես տեղեկացված եմ, որ ձեր կինը նաև երաժշտության հետ կապված է, հիմա նորից այսպես շրջապտույտ են կատարում ձեր գենետիկ արմատներին, այնուհետև կանցնենք ձեր զավակներին։ Կարինեի արմատները երաժշտական չգիտեմ, չի եղել երևի, բայց ինքը սովորել է Էդգար Հովանիսյանի մոտ կոնսերվատորիայում, ստեղծագործական բաժին, ինքը կոմպոզիտոր է, այո, և ընդունվել է կոնսերվատորիա տաղանդավորի թոշակով, 5 երեխա են եղել Հանրապետությունում տաղանդավորի թոշակ ստացող, որից մեկը եղել է իմ կինը։ Դրա համար ինքը հիմա երաժշտությունով չի զբաղվում, իրագործով չի զբաղվում, որտեղ ինքը տաղանդավորի թոշակով է ընդունվել և տաղանդավորել, պրծել է, ավարտել է, դրա համար ինքը հիմա զբաղվում է ուրիշ գործով, չի կարելի, որ
երաժշտությունով զբաղվես։ Բայց ամեն դեպքում, տեսեք դուք այնպիսի կոմպոզիտորի անուն տվեցիք, Էդգար Հովանեսյան, վարպետ, Արամ Խաչատրյանի պաստորեն աշակերտ, նրա աջ ձեռքը, նրա բոլոր անավարտ նյութերի ավարտողը, պաստորեն մեծ վարպետի մոտ է սովորել։ Եվ ես կարծում եմ, որ նաև ինչ-որ բաներ շշնջացել է ձեր զավակների ականջին, այսպես որպես մայր, փոքր տարիքում, որովհետև ես նաև բախտ ունեցա ձեր ինձանց ավելի երիտասարդ, բայց տաղանդավոր որդու հետ հանդիպել, եւ մենք ներկայացում էստեղ բեմադրեցինք հայրենիքում, որը կոչվում էր Քտնված երազ, բոլոր մանկական մուլտֆիլմերի շրջապտույտ էր կատարվում, ձեր զավակը պաստորեն ռեժիսորն էր։ Եվ ինչպես դարձավ ռեժիսոր, ուղղորդեցիք, թե ինքնակամ գնաց, ուղղակի գտավ իր կյանքը ընկերների միջոցով։ Ոսոր իմ հայրը չէր ուզում, որ ես դերասան դառնայի, բայց իմ հայրը չգիտեր ինչ բարդությունների միջով պետք է ես անցնեմ։ Ես հենց նենց չէի ասում, ես շատ ուշ հասկացա, որ ինձ չքայքայեմ, ես տերը չխաղացի, ես տերը չտվեցին, հեչը չտվեցին, դա իմ առողջությունը քանդելու, քայքայելու համար չէր։ Դենց է ես չէի ուզում, որ Վարդանը դառնա ռեժիսոր, ոչ թե ուղղորդել եմ, իրան օգնել եմ, ինձ զանգել է իմ ընկերը, Կարենը Միրիջանյան եւ ասել է, որ աչքդ լույս, ասի ինչ եղել, ասես Վարդանը ընդունվել է թատերական ինստիտուտ, ասի աչքի լույսով մնաս, Կարեն ջան, միշտ դենց քեզ զանգեն, ասեն տղեց տեղ ընդունվե, որը դու չես ուզում, ու կախել եմ հեռախոսը։ Բայց երբ որ ես տեսա իր աշխատանքներից մեկը, հասկացա, որ իզուր է նախին պայքարը, իզուր եմ կրվում։ Երբ որ ես աշխատում էի Արտաշատի թատրոնում, հիմի նորից կանդրադառնամ Վարդանիս։ Մոխրոտ ներկայացման ժամանակ ծառածու էի խաղում եւ այդ թատրոնում կարծում եմ առաջի դեպքը, որ նույն շորից երկու հատ էին կարել, որտեղ առաջի գործողությունը բրձնում էր, իմ վրայից պոգում էին այդ շորը։ Ես այդքան տանջվում էի, որ ջրի մեջ նորից այդպես չմտնեմ, բեմ, մի խոսքով երկրորդ գործողությանը ես հակնում էի, եւ երբ որ ներկայացումը բրձավ եւ դերասանուներից մեկը ներս մտավ, ցավում եմ, որ չեմ հիշում դերասանու անունը, տարիքով կին էր այն ժամանակ 80-ին մոտ։ Դե ով մտավ, ասեց Աբրես Տղաջանփան, շնորհավորում եմ, ճիշտ էր, ճիշտ պլաստիկա էր, չգիտեմ, ջայել է այն ժամանակ, թռնել, կուլբի տանել, բան, ու խոսքով Ստիկին մտավ, նայեց, ես նստած եմ, բնականաբար ոտքի կանգնեցի, դե ասես նստի տղա ջան, նստեցի, ասեց Աբրես տղաս, դու քո գործն ես անում ու գնաց։ Ես այդ ժամանակ, քանի որ շատ երիտասարդ էի, ասի ինչ ասեց ես կնիկի, յանի պան, ես իմ գործը պիտի անեի, էլի, հետո ինչքան մեծացա, այդքան ուղեղից հասավ, թե ինչ մեծ միտք ասեց ես կինը, դու քո գործն ես անում։ Այսօր 80% իր գործը չի անում, դրա համար ենք այս օրին։ Ու երբ որ ես Վարդանից տեսա առաջի գործը անելուց հետո, ես հասկացա, որ ես սխալ եմ, դա իր գործն է, իսկ երբ որ Վարդանս մի 10 տարեկան երեխա թատրոնում է եղել, այդ կինս է պատմում, ասում են ներկայացումը վերջացել էր, դե մեր երեխեքը սաղ կուլիսները մեծացան, գիտեք, դա դերասանների երեխեքը տեղ են մեծանում, այդ է իրանց տեղը, ասում էլ մարդ չկար, բան, ոչ բեմի վրա, ոչ դալիճը պրծել է ներկայացումը, ես այնտեղ կռիմը նմե հանում, Կարեն Վարդանի հետ, ասում է գնաց կանգնեց բեմի մեջ տեղը, մի քիչ առաջ ավան սցենան, սենց արեց, մա, դու թատրոնի հոդը կզգաս, որ Կարեն ինձ ասեց, ասի լավ պրծավ, ես էլ պրծավ, ես էլ հիվանդացավ, էլ չի բուժվի, դա այդ գործը մեծ ռեժիսորները Նաումովը բան ասել են, «Это не профессия, это не специальность, это диагноз»։ Գործը մենք ինչ անում ենք, դա հիվանդ ենք դրանով, դրա համար չենք կարողանում դուրս գալ, դուրս գալ ուրիշ բան անել, մի ավելի, չգիտեմ, ոչ թե ավելի լավ բան, մեր համար ավելի լավ լինելու համար ինչ-որ մի բան անել։
Ես չէի ուզենա, որ Վարդանը աներ, հետո հասկացա, որ չէ, ինքը դիանի, այդ եւ Վարդանը կարա ասի, որ գենոֆոնդով հայրս դերասան էր, ես ռեժիսորայով եմ զբաղվում, ինքը ներկայացում էր անում հանրային հեռուստաընկերությունում, եկավ ասեց, պա, որ խնդրեմ կգաս, ես դերը կխաղաս, որովհետեւ ես իրան ասել էի, Վարդան ջան, իմ հետ գործ չունես, չեմ ուզում խոսակցություններ, տղեն գլխավոր պրոդյուսերն է, հորը տարավ, չգիտեմ, գիտեմ մեր ազգին, ծանոթ է։ Եկավ ասեց, սենց մոմենտ է, դերասան կա հիվանդ, որ խնդրեմ կգաս, խաղաս, ասի, առանց խնդրելու դու, որ ասում ես, սենց ոնց կարամ, ու Նարեկը… Նուրյան Նարեկը։ Մեր լավ տաղանդավոր ընկերը, իրանց ներկայացումները, դու Վարդանն է անում, ուրեմն Վարդան ես, պարոն Հակոբյան, մի հատ էլ սենց փորձենք, պարոն Հակոբյան, մի հատ էլ սենց արա, ասի Վարդան, մենք երևի տուն էլ պիտի գնանք էլ, պարոն Հակոբյան, մի հատ էլ սենց արա, ասի Վարդան, երբ որ փոքր վախտը լավ լղկած լինեի քեզ, մի այսքանի չէր չարճարի, պարոն Վարդան, բայց հասկացա, որ Վարդը ոչ թե չի ավանում, ուրիշ տեսակն է ուզում, ավելի երիտասարդ, ավելի թրիչկով մտքերը, անշուշտ ուրիշ են մտածում։ Իհարկե ուրիշ ձև են մտածում, մենք ինչ ուզում է ասենք, իրանք ուրիշ ձև են մտածում։ Բայց տեսեք, ահա դուք ինձ ասացիք, որ ձեր կինը երաշտագետ է, հիմա հասկացա, քանի որ Վարդանի հետ աշխատեցի այստեղ այդ ներկայացման վրա, և հետո այնպես ստացվեց, որ Սփյուռքում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում նույն ներկայացումը տեղափոխեցինք և էլի աշխատեցինք, և էլի մեր զրույցի մեջ ինքը ավելի հակված է մյուզիկալի կողմը, երաժշտական է, այսինքն այն գենոֆոնդը, որ ունի և գենետիկ անցելա, և մայրիկից, և ձեզանից, որպես դերասան, ռեժիսոր, և կարծում ձեզ էլ հաջելի կլինի լսել, որ երբ որ աշխատում էինք Ամերիկայում, միասին արդեն գիշերը ուշ, Վարդան ջան, տուն էլ կա էլի, մարդ պետք է տուն գնա, ինքը մինչև վերջի կաթիլը, մինչև վերջի կաթիլը, չունենք այդ պահին դերասան, խոսքը կարդում էր ինքը, չունենք այդ պահին ռեժիսոր, ռեժիսորի պահը անում էր ինքը, այսինքն իսկապես իր գործը ձեր ասածով, այդ գործը ինքը պետք է աներ, իսկ աղջիկը ձեր… Իմ աղջիկը հոգեբան է, ինքը ստեղ ավարտեց, մագիստրատուրան էլ համալսարանում ավարտեց, այն չամիչ երեխեք կան, փոքր-մոքր է, Վարդանը պոյով է, մտածում եմ, որ նենց գործ կնդրի, որ իրան պան, ասեց, ես պտի դժվար երեխեքի հետ աշխատեմ, ստնայում ես իրան, ասպես աղջիկ չա, մեղ չես, դա մեծի հետ գոնե մի քիչ հեշտ է, չէ, ասեց երեխեքի հետ, ու գնաց, սովորեց, ավարտեց և հարկ ասո, հարկ տիրոջը աշխատում է իր մասնագիտությամբ, իր մասնագիտությամբ, դա դեղ գիտեք ինչ առավելություն է, շատ մեծ և օգտակար, հոգեպես էսպես լեցուն մարդ լինես, որ կարողանաս օգնել նաև այդ երեխաներին, որ արծում եք Վարդանը մինչև վերջ, Վարդանը երբ որ աշխատում էր հեռուստաընկերությունում ստեղ, հավատացեք խոսքիս, գիշերը 3-ին, 4-ին ամուսիններով գնում կանգնում ենք դիրասենյակի թուրպած, վայ ասում ենք մեր երեխեն, վայ տուն է եկել, վայ փոխվել է, լտես, ահագին փոխվել է, բան, այսինքն մենք չենք հասցնում իրան տեսնել տանակ, գիշեր ցերեկ ընդեղ էր, ստուդիայում էր, աշխատում էր, այսինքն թե ինքը, եթե ինչ-որ մի բանին նվիրվում է, դա ես էլ ունեմ նման բան, բայց հիմա չեմ անի, ասում եմ շատ ուշ, հասկացա, բայց հասկացա, չեմ անի, չեմ կայկայի ինձ, որտեվ իմաստը չեն տեսնում։ Բայց շատ շատերը, միգուցե որոշները չեն հասկացել, բայց շատ, այդպես լինում է բոլոր արտիստների հետ, բայց շատ շատերը հետո գնահատում են, հասկանում են, որովհետև անշուշտ ձեր գործն է մնում։ Հետ մաղում։ Ոչ, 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 արդեն մնացել է բոլորի համար և կա, մնում է մարդկանց մեջ, չէ, մի, դուք այդպես շատ ծանր մի նայեք։ Գյուրիում դերասան ունենք Կարո Գրիգորիչը, ասենք 70-ն էր երևի, նոր տվել էին ժողովրդական արտիստի կոչում, մամայիս ասել էր, աղջիկ ջան, իմացար, ինձ հետ մահու ժողովրդական արտիստի կոչում տվեցին, բերեն է, չգիտեմ։Գուցե և տարիները ինչ-որ հետք թողեցին ինգրա, որ նենց մի չեմ խելագարվում
երևույթների համար են, որ ասում էի թատրոնս, կինոս, չգիտեմ, հեռուստատեսությունը բան, հիմա դենց չեմ, հիմա ես այդպիսին չեմ, նախ լիքը լծվեցին, շատ, դուք ինքներդ գիտեք, նորություն չեմ ասում, հետո չեմ ուզում այդ մասին խոսեմ, ինձ թվում է մենակ ինձ ատա հետաքրքիր, թե ինչի են կողքի մարդիկ եկել այդ գործը անում, դա բարդ գործ է. Այ Արտուր ջան, տեսեք, գենետիկան տարբեր ուղություններով կարող է լինել, այ ձեր կինը երաշտագետ է եւ այլն, բայց նրա ընտանիքը հոգեբաններ էին, կարծես բոլորն էին հոգեբաններ եւ աղջիկները։ Ահա, հանդրահայտ աղջիկներն էին եւ փաստորեն ձեր զավակը, աղջիկը ընտրեց գենետիկորեն։ Այո, կնոջս հորեղբայրը Ալբերտը աղջիկան, Կարինեն աղջիկան հորակույրը։ Խոսքով, համարյա իրանց ազգը բոլորը հոգեբաններ են, դա մի եկեք ասեք, որ դա գենոֆոնդ չի, գեներով եկած չի, չկարող է քաշել։ Թող մաթեմատիկան ընտրել կամ մի ուրիշ ճյուղ, պաստորեն… Սպորտսմեն ներ։ Այո, բայց պատկերացրեք, եկեք համաձայնվեք ինձ հետ, որ հոգեբանությունը դա բժշկության միայն ուղղություն չէ, հոգեբանությունը կառուցում է մարդու որակը, հոգին, թե եթե պակաս է լինում ինչ-որ մեկի մոտ, հոգեբանները ուղղորդում են դուրս գալ միջից… Ես զարմացել եմ հոգեբանների վրա, ոնց որ ուսուցիչների դպրոցի ժամանակով, ուսուցիչների կամ թեգուզ եւ ուսանող ժամանակով դասախոսներից, ոնց որ իրանք դադարվում են մեզ լցնելով համար։ Այո։ Իրանք քայքայվում են այդ մարդիկ, դադարվում են հոգեբանները առավել եւս։ Ինչ խնդիր կա, ինքը այդ խնդիրը անընդհատ հետը, դե ինքն էլ հետ վերջը մարդ է, չէ՞, ինքը կայկայվում է, որ քեզ այդ վիճակից դուրս հանի։ Ոնց որ մենք ամեն անգամ այդպես հեշտ չի դերասանները, չէ՞, դե հենց զանավսը բացում է սիրտը, սկսում այնքան արագ է խփում, որ ասում ես կարող եմ մեռնեմ։ Այո։ Բայց տալիջում նստած մարդուն դա չի է դակրում, բացվել է վարագույրը, դու պարտավոր ես չընտրել այդ գործը։ Նայք, հիմա ասացիք, ինչ է դակրքիր զուգահեռներ ունեցաք, Արտուր ջան, ուրեմն ես, այո, ամբողջ կյանքում շատ երկար 20 տարի երկարուցիկ բեմում պարել եմ, օպերայում, բարի անսամբլում եւ այլն, այնուհետև երկրորդ մասնագիտությամբ դերասանի մասնագիտությունը ընտրեցի, որպեսզի կարողանամ ամբողջացնեմ մի ասենք արտիստի գիտելիքները, որ կարողանամ ուսուցանել երեխաներին։ Ինձ համար հետո մտածում եմ, երբ որ ես պարարվեց, բար էի դասավանդում, ես կարող եմ թռնել, ասենք թե այսպես ցուցադրել, ես երկար ժամանակ չէի հոգնում, բայց երբ որ ես պարվեստի ուսումնարանում դասավանդում էի դերասանի վարպետություն, ես այդ մեկ ու կես ժամից հետո սպառված այսպես դուրս է գալիս, եւ որովհետեւ դու եւ ցուցադրում ես, եւ խոսում ես, եւ հոգիդ այլալվում է, եւ լալիս ես, եւ ուրախանում ես, մի տեսակ ամբողջական հուզմունքներդ քեզ տանում են դեպի ուրիշ ճանապարհ, եւ շատ ավելի դժվար է, քան ուղղակիորեն բարելը։ Թվում է, թե հեշտ աշխատանք է։ Այո։ Դա շատ բարդ գործը, քննության նման մի բան է մեր մասնագիտությունը։ Իսկ ես դպրոցական տարիքից ատել եմ քննությունը, ես չէի կարողանում, ես չէի հասկանում, ես ուրիշ բան չէի հասկանում երեխա ժամանակվանից, ինչի պիտի ես կանգնեմ, բան ասեմ, ու ինչի ինքը պիտի ասի, կամ լավ էր, կամ վատ էր, ես այն ժամանակ էլ չեմ հասկացա իմ հարցի պատասխանը չունեմ, հիմա էլ չունեմ դրա պատասխանը, ես տանել չեմ կարողանում քննությունը, իմ մասնագիտությունը դուրս եկավ քննություն։ Ամեն վարագույրի բացվելը հանդիսատեսի արժեք քննությունն է։ Հանդիսատեսի արժեք։ Շնորհակալություն ձեզ, որ ես հենց երկուս չեմ ստացել, երեք է չեմ ստացել։ Հիշեցի տարիներ առաջ հեռուստացույցով տալիս էին կոչումներ, ինքս դիտում էի հեռուստացույցը, Սերժ Սարգսյանի ժամանակն էր, եւ Կիմ Երիցյանին ժողովրդականի կոչում էին տալիս 75 տարեկան հասակում, այո, մեծ տարիքում, եւ տեսա ինչ որ մի բան է շշնջում նախագահի ականջին, նախագահը ուժեղ սկսեց ծիծաղել, հետո լրագրողները հարց տվեցին, թե ինչ ասաց դերասանը, ասում ասաց, որ լավ է ուշ, քան շատ ուշ,
Այսինքն 75-ն էլ էլի հիմա երբ որ խոսեցինք այս պահին կոչումներից, նայեք դուք ունեք ամենաբարձր կոչումը, դա ժողովրդի տված կոչումն է, այսինքն որպես հումորիստ, որպես լավ դերասան, բայց որքանով ուսումնասիրեցի, դուք չունեք պետական կոչումներ, արդյոք դրանք ձեզ անհրաժեշտ են, արդյոք դա պակաս է ձեր հոգու մնացել, կուզենայիք ունենալ, թե դա ձեզ ընդհանրապես չի հետաքրքրել։ Երևի չի հետաքրքրել։Ես գիտեմ մարդիկ, որ ոնց են տարապում այդ բաները, այսպես դրա համար տարապել արժի, որ քայքայվես, որ կոչում ստանաս։ Ես մի բան ասեմ, որ դա իրական պատմությունը մեկը կասեմ, սաղ չեմ ասի, երբ որ Գյումրու թատրոնում գլխավոր ռեժիսոր չկար եւ տնօրենը Էդվարդ Ներփողոսյան ինձ կանչեց, ասեց, ապրես, քեզ պիտի կոչում տանք, ասի, ի՞նչ կոչում, Էդո ջան, ի՞նչ կոչում դիտակ, բա վաստակավոր արտիստի կոչում, ասի, Էդո, ես ժողովրդական մարդ եմ, լարի դուրս գանք, կոչումս ինչ ես ուզում իջացնես, Արպեր ջան, գուցե մարդ կնի եւ չի հավատա ինձ, ես ասում եմ, կհավատան, ավելի լավ չեն հավատա, եթե սուտ եմ խոսում, թող դա լինի իմ հոգու մեղքը, հետո ես իրան չեմ ճանաչում, կհավատա, թե չի հավատա, դա առանձնապեսին կյանքում բան չի փոխի։ Փաստացի մի էլի հաղորդում դիտելուց հետո, ինձ համար էլի մեծ եզրակացություններ արեցի կյանքիս համար, ուրեմն մեծ ըմբարպետ, ժողովրդական արտիստ Վանուշ Խանամիրյանը մի երիտասարդ աղջնակի հետ հաղորդում էր վարում, աղջիկը հարցրեց, պարոն Խանամիրյան, նայեք, տեսեք, այսքան մեծ ավանդ ունեք պարարվեստում, այսքան մեծ վարպետ եք, արդյոք դուք ինքներդ ձեզ աստղ համարում եք։ Չէ, հիմա շատ կան, որ աստղեր են, աստղեր են։ Վայ, ասեց, աղջիկ ջան, թու խփեց սեղանին, փայտին, աստված չան ինձ, դից բաներ մի ասա, ասում է, ես չեմ ուզում աստղ լիներ, ասում, ապա վերև նայր, երկուսով նայեցին դեպի առաստաղին, բոլոր աստղերը իջել են երկիր, բալիկ ջան, ասեց, ես չեմ ուզում այդ կեղտոտ մթնոլորտում լինել, ինչ կամ, ոնց կամ, այդպես ժողովրդի կողմից, այդպես էլ մնամ, ես փաստում եմ, համաձայն եմ վարպետի խոսքին, դուք ունեք ձեր ժողովրդական կոչումը, եւ որպես մեր, կարծես թե հաղորդման եզրափակիչ ավարտ, խնդրում եմ, ինչ մի զավեշտալի հետաքրքիր պատմություն ձեր կյանքում, որ պատահել է, մի հետաքրքիր բան պատմեք մեզ։ Մեր հումորային ծրագիրն ենք խաղում, ես ու Մարգարիտան ենք բնականաբար բեմի վրա։ Ու դերասանը գիտի, որ բառից հետո է տարակում տալիճը, այդ քահքած իծաղը բան, ու պիտի պաուզա տաս բնականաբար, մինչև մարդիկ հանգստանան, որ բառը լսեն հաջորդը ինչ ես ասում, չգիտեմ ինչ էր, ասեցի մի կոտորվել տալիջը, քանդվում են, պրծավ հանդարտվա, որ պետք է խոսան, տալիջից մի կին ասեց, ուշել, իրա խնդալու ձևնա ու նորա տեղ ասեց, ուշել տեղ, ես մեռա բեմի վրա, ինձ մի քիչ դժվար է ծիծաղացնել բեմի վրա, բայց որ ծիծաղում եմ, փագես զանավ, ես քանդվում եմ, ես ընկավար չոկա, քանդվել եմ ժողովուրդ ընդեղ, ես բեմի վրա, Մագան կողքս կանգնած ինձ հուշում է, Մագա, ես բառերը գիտեմ, դու չես տեսնում, չեմ հանգստան, որովհետեւ այդ հումորային ծրագրերը քեզ թույլ է տալ, դա նույնիսկ պարտադիր է կապնվելը տալիջի հետ, մոտեցած է, այ կնի գետի խնդալու ձև էր, գնա խնդալու ձևը փոխի, մեկ է շուտ միացրու, պոզնու վրա ես դու, շուտ միացրու, հասկանանք, որ վախտին խնդաս, կոնետ կան ծիծաղի մեջ, հետի չխնդալու ձևը, հետես ոս կնլի, ես մեկն էլ ասեմ, բեմական խուլիգանություններ կա, որ ասենք կուլիսներից զանավեսից նայում ես, թե ինչ կա մարդ կա նստած, հա, չգիտեմ, ինչ տեղ էր, խաղում էինք, այդ անգամ հովիգն է եղել հետս, Գյումրու պատմություն են պատմում, բայց որ գյուղն ենք, ինչ տեղ ենք խաղում, չեմ հիշում, հովիգին արձան անգիր, սա, բառացի ժամով, տեղ ու դատար չկա նստելու, առաջի երկու կարգը դա այն ժամանակներն է, որ կոֆեները աղում էինք, առաջի երկու աթոռը ազատ է, ասի հովիգ շատ կարևոր մարդիկ պիտի գան, որտեվ ես երկու աթոռը տես ազատ է, արդեն դի ներկայացումը սկսվեր, զանավեսը բացվեր, մի հատ տադիկ, այսքան ճևերով, խալաթով, ուրատ ճևերով, չստիկներով, հետևից է յա հարսն է, յա աղջիկն է, չգիտեմ, եկա նստան, ամենակարևորը առաջի տեղը, այնց առաջի կարգը, այդ երկու տեղը,
Nastan hands setting their gats from his father's daughter is cookies. Coffee arats are hannets, there is coffee, let's say. Hand check rosum kichi arum. That's the ragas can he get? Me, Gergu Sirek, as direct chair of Enel Nergats, my chest car, your nichina stop. More that's us, my dick, John. Make okay, shank hangarum. Nergats, my jam, since I let's. Che, tu gara. Te las. Engi. Has, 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 by chest rosum chiarum. Spasum, agite, kana haskatera, isk yegel en depker, vor asenk te nerkayatsman varagunere paken, yev pahitak zes tvum e vor barrere moratsel ek, tekste moratsel ek. Orinak yes hishvum em vor hajakh er linum operayin teatronum, arten et orkestri zaynayin yelevejneri lsum ek u mekel hamar pti skses asum e erekhek yes entharapes barrere moratsa, asum ein va yes el moratsa herika khoses amen inch kharnetsek, bats varagure batsvum er yev verj amen inch hishvum es. Ka etpisi mi ban? Ka tens ban shat e yeghel yev Mogagan ujne tatroni, pemi evet, varaguri, or varagure pasumetes meset cam mart nastat. Keza naim, amian camit, heda calis. Heda calis, am norit asu cam canere levur. Ești hasen, caimert. Esince, edo, ești ghidem parimeci, vunce, manamat paleti parimeci, ca improvizația te cica, cone mercorzimeci, improvizația. Ca caras ansnes. Eu ies improvizația imediat, sida harem, ies. Avem hei taxi, stați. Iete moranamel, nec tagiți neciver. Turske gang, u aveli hei taxi. Կլինի։ Ճիշտ է, պարարվեստում էլ կա, անշուշտ իմպրովիզացիան կա, բայց եթե դու մենակ ես պարում, երբ դու ամբողջ անսամբլի հետ ես պարում, դու չես կարող իմպրովիզացիան ոչինչ անել, այնպես որ պետք է հավաքվես եւ այդ աստծո տված ուժը պահպանես միշտ։ Այսպիսով ավարտում ենք մեր հաղորդումը, անչափ շնորհակալ եմ ձեզ մեզ հյուրընկալելու համար։ Եվ թող աստծո ուժը բոլորիս գլխին լինի, մեր ազգի համար լինի, որտեղ մենք նրա կարիքը շատ ունենք։ Աստված պահապան մեր ազգին մեզ շնորհակալ եմ։ Ես նույնպես շնորհակալ եմ։